Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ իմ օրվա անելիքով, այսօր չենք եփելու, այսօր չենք թխելու, այսօր իմ աշխատանքային սեղանին տեսնում եք սմբուկ, որ նախորոք լվացված, մաքրված, թողել է միմիայն այս մեկ հատը, անհրաժեշտ է մաքրենք պոչի ավելորդ մասնիկը, քանի որ այսօր սառեցնելու ենք սմբուկ, նախապատրաստում ենք ձմռան համար, ուրեմն ինչպես տեսնում եք, ես ընտրել եմ երկու տիպի սմբուկ, քանի որ սառեցման 3 տարբերակ եմ առաջարկելու։ Ինչու որոշեցի տարվա այս ժամանակահատվածում սառեցնել, կիսվել բաղադրատոմսով, անելիքով, այս դեպքում ավելի ճիշտ, քան թե բաղադրատոմսով, քանի որ սմբուկը դառնանալու և միջուկ տալու հատկություն ունի, չէ, այդ իսկ պատճառով, եթե ուզում ենք ունենանք որակյալ տեսքն ու համը տեղը ուտելիք ձմռան համար, ապա նախընտրում եմ կոնկրետ ես սառեցնեմ ձմռան համար հենց տարվա այս ժամանակահատվածում, քանի որ ինչպես տեսնում եք, հենց այս ժամանակահատվածում սմբուկը ոչ միջուկ ունի, ոչ արդեն սերմերոտա, ոչ էլ, բոլորս էլ դե գիտենք, չէ, որ սմբուկը դառնանալու հատկություն ունի, իսկ տարվա հենց այս ժամանակահատվածում նմանատիպ խնդիր հաստատ չենք ունենա։ Հիմա ինչպես եմ սառեցնում ես սմբուկը և ինչ տեսակի սմբուկներ եմ ես օգտագործում, փորձում եմ ամեն մի չնչին մանրունքով կիսվել ձեր հետ, հնարավորա տեսանյութը մի քիչ երկարի, բայց օգտակար խորհուրդներ շատ կան, այնպես որ հետևեք և կիրառեք ձեր խոհանոցում, քանի որ վստահ եմ կհավանեք և խորհուրդներս իսկապես օգտակար կլինեն։ Ուրեմն ինչպես տեսնում եք, իմ աշխատանքային սեղանին ընտրել եմ ես երկու տիպի սմբուկներ, մի քիչ ավելի բարակոտ և բավականին փամփլիկ, թոթոլիկ, այսպես ասած, սմբուկներ։ Հիմա, եթե ցանկանում ենք, որ այն սառը ձմռանը ունենանք, չէ, մենք սովոր ենք պահածոների տեսքով ավելի շատ պատրաստել, քան թե սառեցրած, կոնկրետ ես սառեցնում եմ երկրորդ տարին և արդեն գերադասում եմ օգտագործել սառեցրած, քանի որ համ ավելի հեշտ է, համ ավելի մատչելի է, համ էլ բավականին արագի մեջ ստացվող տարբերակը։ Առաջի տարբերակում սառեցնում եմ, այն որ մենք սմբուկից պատրաստում ենք լցոնած ռուլետներ, այ հենց այդ տարբերակի համար եմ ես սառեցնում, ու ինչպես տեսակ, ուրեմն սկուտեղի վրա շարել եմ մի շերտ սմբուկ, չեմ կեղևահանել, քանի որ դրա անհրաժեշտությունը չկա։ Հիմա ինչ ենք անելու, բնականաբար աղ ենք անելու, ինչու ենք աղում, այս դեպքում ես վստահ գիտեմ, որ սմբուկները դառը չեն, դառնահամի չեն, բայց աղում ենք նրա համար, որպիսի տապակելու ժամանակ շատ բուսայող ինքը չվերցնի, հարմար լինի,
Մնացածը կանեմ կադրից դուրս, որպիսի տեսանյութը շատ-շատ չեզգարի։ Հիմա մյուս տարբերակի համար նախապատրաստում եմ թասը, արդեն ընտրում եմ տձև, փափլիկ, խոշոր չափի սմբուկներ, այդ տեսեք, ճիշտ այդքան էլ տձև չեն, բայց եթե տձև էլ լինեն, դրանում ոչ մի խնդիր, ոչ մի վտանգավոր բան չկա, քանի որ այ շատ շատերս պատրաստում և սիրում ենք, չէ, սմբուկով աղցաններ, կոնկրետ ես ամարլինի թեծմեր շատ-շատ եմ պատրաստում, քանի որ մեր տանը նամանավան սմբուկը մի քիչ շատ ենք օգտագործում, այդ իսկ պատճառով արդեն պահածոյացնելու փոխարեն, ուրեմն սառեցնում եմ, ոչ թե պահածոյացնում։ Մի դեպքի համար կարող ենք այսպես, ոչ շատ բարակ, ոչ շատ հաստ կտրտել, այս մասը բնականա չեմ դնելու, սա կոգտագործեմ ուրիշ տեղ, ուրիշ բաղադրատոմսի համար, հիմա բնականաբար նորից նույն ձևով շարում ենք թասի մեջ, աղում, այսպես, և շարունակական կարգով, ում ինչքան անհրաժեշտ է, տվյալ չափականակով կարող եք կտրտել, աղանել, թողել գոնե 20 րոպե, որից հետո պիտի տապակենք բնականաբար, երբևիցե չի կարելի սմբուկը առանց տապակելու և աղ անելու մի անգամից սառեցնել, քանի որ ինքը լրիվ ուրիշ մթերք կդառնա, ոչ թե սմբուկ, էլ չասեմ որ կսևանա և այլն և այլն։ Հիմա երկրորդ դեպքում արդեն շատ բարակ չեմ կտրտում, ինչպես տեսնում եք, նորից բաժանում եմ այսպես շեղանկյունների, սրանք էլ իրանց հերթին, ու ուզում եմ, որպեսզի ստացած լինեն քառակուսիներ աղցան պատրաստելու համար, ընտրում եմ այս տիպի, այս չափսի տվյալ դեպքում սմբուկներ, որպիսի ստանամ ծմրան համար աղցան, իմանամ որտեղ ինչ եմ նախապատրաստում, նույն ձևով կտրտում ենք, որ ես կանեմ կադրից դուրս, քանի որ կտրտել եմ մանրամասներ, այդ կանել իմաս չունի, կտրտում ենք մի շերտ աղ, մի շերտ բանջարեղ են, թողելու ենք 20 րոպե կամ կես ժամ նայած, որից հետո ջրքամելու ենք և տապակելու ենք, սան րոպե անց սմբուկներն արդեն, այ եթե կնկատեք, սկսեցին իրանց ջուրը դուրս տալ, բնականաբար սեղմելու ենք ինչքան հնարավորը, որպիսի իրանք լավ ցամաքեն, ու տապակելու ենք, մնացածը կանեմ կադրից դուրս, Mm-hmm.
Այսպես արդեն ջրքանված սմբուկները կսկսենք տապակել։ Այստեղ ունեմ նախորոք տաքացված սուսայու և արդեն սմբուկները տապակելու ենք, մինչև դառնա ոսկեգույն։ Տապակեմ, կշարունակենք։ Տապակելուց հետո հանել եմ այսպես շարել սկուտեղների մեջ, աշխատել եմ, որ մեկը մյուսին շատ չկպնի։ Հիմա դնելու եմ սառի, ցանկալի է, որ սառի ուղիղ հարթ տարածքում, որպիսի հետո աչքին հաճելի լինի։ Նույնը նույնությամբ տապակելու եմ մյուսները, տապակեմ, սառցնեմ ու վերջնական տեսքով կմիանամ ձեզ։ Ուրեմն որոշակի ժամանակ անց արդեն ընկույն սմբուկները հասցրել եմ լավ սառեն, ես իրանց սառեցրել եմ ուղիղ հարթ տարածության վրա, որ ճիշտ լինի ու օգտակար լինի, իրանք տեսքի ցույց ձևից չընկնեն։ Հիմա մի դեպքի համար օգտագործում եմ այսպիսի սառցախցիկի համար նախատեսված տազաները, որոնց շատ-շատ մեծ տեղ եմ տալիս, և փոքրիկ խորուրդ, եթե կընդունեք, նախատեսում եմ պահեստավորել մի անգամից երկու ափսեի չափաբաժնով, որ բացելուց հետո ավեցուկու կորուստ չունենանք, որից հետո ուրեմն սննդային թաղանթով իրան ծածկում ենք այնպես, որ օդը չանցնի և ամեն ինչ ընթանա ճիշտ։ Այսպես իրան լավ ծածկում ենք, փաթաթում եմ ամեն կողմից։ Եվ արդեն պահելու եմ բնականա սարցակցիկում։ Սա մի տարբերակ, որ շատ հավանում եմ և շատ դուրս գալու։ Մյուս տարբերակի համար այն, որ տապակել էի կուբիկներով, նախընտրում եմ պահեմ սառցախցիկում նախատեսված ամանների մեջ ու տեսեք, որ ինքը ինչքան լավ հատ-հատ հասցրել է սառը։ Սա ևս պահպանելու մի տարբերակ, դե բնականա, բերանը կծացկեմ և ուղարկեմ սառցախցիկ, ինքը շատ լավ մնում է, երկրորդ տարինը արդեն, ես փորձում եմ և շատ գոհ եմ։ Երրորդ տարբերակի դեպքում էլ օգտագործում եմ այսպիսի զիպ փականով տոպրակները, որոնցից նույնպես շատ գոհ եմ։ Այստեղ ունեմ պատրաստած սմբուկով աղցան, եթե հետաքրքրի կարող եք նայել իմ խոհանոցում։ Մի խոսքով, իմ սիրելի բաժանորդներ ջան, այսօր փորձեցի ձեր հետ կիսվեմ սմբուկի սառեցման տարբերակով, ես համարում եմ այն ամենաճիշտ ժամանակահատվածը, քանի որ նորից եմ ասում, սմբուկը հիմա դառնահամ չունի, ավելի որակյալա, սերմերով չի, խորհուրդ կտամ, դուք էլ պատրաստեք, դուք էլ սառեցնեք, և վերջում ասեմ, ուրախ ձմեր բոլորիս։